Jetzt wollen wir uns mit dem Aspartition hier erst achten aus Jerusalem. Und jetzt um uns Akamunitionen Jero Gertize. Jerian Այն ժամանակ խոսեց Թեզբացի Երյան Գաշելի քուրդերի մարտարների հետ ասելով. «Հերու կանգնեցեք, հիմա ես եմ իմ որջակետն անելու»։ Նրան գնացին հեռացան։ Երյան ասաց ժողովրդին. «Մոտեցեք ինձ»։ Ամբողջ ժողովուրդը մոտեցավ նրան։ Նա նորոգեց տիրոջ կործանված դոասեղանը, առավ 12 քառ ըստ իսրայելի ցեղերի թվի, ինչպես էր ասել նրան. Իսրայել կողմինի քո անունը։ Նա քարերի տիրոջ անունով զոհասեղան շինեց, նրա շուրջը խոսք օրեց, որ կարող է երկու գրիմ սեր տանել, ապա պայթ դրեց զոհասեղանի վրա, դրդրատեր ձվարակը, դրա կտրված մասերը դասավորեց զոհասեղանին դրված պայթերի վրա։ Նա ասաց. «Չորս ծափոր ջուր բերեք և թափեցեք ողջակեզի ու ջարդված պայթերի վրա»։ Ապա ասաց. «Դարձյալ արեք»։ Նրանք նույն բանը կրկին արեցին։ Երյան ասաց. «Երրորդ անգամ էլ արեք»։ Նրանք երրորդ անգամ էլ արեցին։ Ջուրը հոսում էր զոհասեղանի շուրջը և փոսը լցվեց ջրով։ Զոհի մատուցման ժամին Երյան երկին կահավակելով ասաց. «Աբրահամի, Իսահակի ու Իսրայելի Տեր Աստված, դու այսօր համոզվեն, թե ձու ես Իսրայելի Տեր Աստվածը, և ես քո խարանը. Ես արեցի այս գործերը. Լսիր ինձ, Տեր, պատասխանիր ինձ հրով, որ այս ժողովուրդը գիտենա, թե դու ես Տեր Աստվածը, և դու հետաքրքրիր այս ժողովրդի սիրտը»։ Եվ երկնքից կրակ ընկավ տիրոջից, լապեց ողջակեզ ու փայտերը, կլանեց փոսի հող ու ջուրը։ Երբ ամբողջ ժողովուրդը տեսավ դա, ընկավ երեսնի վայր և ասաց. «Արդարև, Տեր Աստվածը, Տեր Աստվածը»։ Երյան ասաց ժողովրդին. «Բռնեցեք Բաալի մարգարեներին, որ նրանցից ոչ ոք փախչի»։ Բռնեցին նրանց։ Երյան ամենքին իջեցրեց կիսոնի հեղեղած ու այնտեղ խոտորեց նրանց։ Երյան ասաց Ասաղին. «Երի, Գեր ու խմիր, որովհետև անձրևի ձայն է լսվում»։ Ակաղ նեղար խորուտի և խմի, իսկ Երյան բարձրացավ կարմերով նեղան բարձրացավ։ Նա մինչև գետին խոնարվեց, երես մարած ընկերի մեջ ու ասաց իր ծարային. «Երի, ունայիր քով ծանող ճանապարհի կողմը»։ Ծարան ելավ, նայեց ու ասաց. «Ոչինչ չկա»։ Երյան ասաց. «Դու 7 անգամ մարածա»։ Ծարան 7 անգամ գնաց և այնպես պատահեց, որ երկրորդ անգամը ազիվ լրացած, մարդու ձեռքի չափ մի փոքրիկ ամպ ջուր էր պատեցնում։ Երյան ասաց. «Գնա ու ասա Ակաբին, լցիր քո կարգերը և լրացիր, որ անձրևի չբռնվես»։ Երբ սա այս մայն կողմ էր դառնում, երկինքը մտնեց ամպերով ու ողմով և սաստիկ անձրևս ձեր տեղալ։ Ակաբը զալով գնաց Իզրայել, իրոց ձեռքը Երյանի վրա էր, որն իր մեջքը ինձ կապելով բացեց Ակաբի առջևից, մինչև որ մտավ Իզրայել»։ Ընթերցումս ագավորությունների 4-րդ հետքից է. Երբ Տերը Երյանին պտտահողմով երկինք էր բարձրացնելու, Երյան ու Եղիսեին գնացին Գար գալա։ Երյան ասաց Եղիսեին. «Դու այստեղ ստիր, հանձի տեղ ինձ Բեթել է ուղարկում»։ Եղիսեին ասաց. «Կենդանի է Տերը, երբ կենդանի ես դու, ես կեր չեմ եկից»։ Նրանք եկան Բեթել։ Բեթելում գտնվող մարգարեների որդիները եկան դիտ Եղիսեին մոտ և ասացին նրան. «Դիտես, որ Տերը այսօր մարգներ տանելու է քո մոտից»։ Քո տիրոջը ասաց. «Գիտեմ, դուր մնացեք»։ Երյան ասաց Եղիսեին. «Դու այստեղ նստիր, հանձի տեղ ու Երիքով է ուղարկում»։ Եղիսեին ասաց. «Կենդանի է Տերը, երբ կենդանի ես դու, ես քեզ չեմ եկել»։ Նրանք եկան Երիքով։ Երիքովում գտնվող մարգարեների որդիները մոտեցան Եղիսեին և ասացին նրան.
Գիտես, որ այսօր Տերը ոտիրոջը առնել տանելու է կոմոտին։ Ասաց, գիտեմ, դուր մնացեք։ Երիան ասաց նրան, դու այստեղ նստիր, հանսի Տերը ինձ հորդանան երկի պարտն է պարտում։ Ելիս էին ասաց, կենդանի է Տերը և կենդանի ես դու, ես կեզ չեմ լքին։ Եվ նրան և Քրիստոս գնացին։ Մարգարեների ոտիներից Հիսուս ոտի գնաց ու կանգնեց Տերում։ Եղիային Ելիսեին դիմաց, իսկ նրանք երկուսով կանգնել էին հորդանան գետի եզերքին, Եղիան պահակ իր մոտ է վերարկուն, ծալեց ու սպեց ջրերին, ջրերն իրարից հեռացան այս լայնքով և նրանք երկուսով անցան ցամաքով։ Երբ նրանք անցան, Եղիան ասաց Ելիսեին, «Խնդրիր, ինչ անեմ քեզ, քանի դեռ Տերն ինձ ծնոտից չի վերացրել»։ Ելիսեին ասաց, «Ով կողոքին կրկնապատիկ չափով քուն վրա լինի»։ Եղիան ասաց, «Դժվար բան խնդրեցի, բայց եթե քեզնից իմ երկին բարձրանալու ժամանակ ինձ տեսնես, այդպես չոն լինի, ապա թե ոչ, ոչ լինի»։ Մինչ նրանք քայլում էին, մի հրելեն քարտ ու ժենդեն երիվարներ երևացին, նրանց միմյանցից բաժանեցին, և Եղիան պտտահողի մեջ դեպի երկին գրասավ։ Երիսեն նայեց ու ահաղակեց, «Այրին, այրին, Իսրայելի կառքը և նրա հեծյալը»։ Եվ այլևս չտեսավ նրա։ Երիսեն իր ապուստները բռնեց ու պատրելով երկուկես արեց։ Նա ձեռքն առավ Եղիայի մոտ ձևերակում գողացել էր իր վրա։ Երիսեն վերադարձավ, գնաց կանգնեց հորդանան գետի եզերքին, վերցրեց Եղիայի մոտ ձևերակում գողացել էր իր վրա, խփեց ջրերին, ասելով, «Եղիայի Տեր Աստված, ո՞ւր ես հիմա»։ Նա խփեց ջրերին, ջրերն իրանից հեռացան այս կողմ և Երիսեն անցավ։ Երբ Երիկովի մարգարեների որդիները դիմացին տեսան նրան, ասացին, «Եղիայի հոգին իջել է Երիսեի վրա»։ Ամենայն երկիր բացենքել և Սաղմոս ասացենքել, Սաղմոս ասացեն անվան տուն։ Ընդերցումս Հակոբոս առաքյալի ընդհանրական թղթիցը։ Ձեր մեղքերը միմյանց խոստովանեցեք և միմյանց համար աղոտ արեք, որպեսի բժշկվեք։ Քանզի արդարի աղոտը շատ ազդեցիկ է և օգնում է։ Եղիան մարդ էր մեզ նման, կրքերի ենթակա։ Նա աղոթեց ու երկրի վրա 3 տարի ու 6 ամիս անձրև չտեղաց, ապա դարձյալ աղոթեց և երկինքը անձրև տվեց ու երկիրը ուսցրեց իր պտուղը։ Եղբայրներին, եթե ձեզնից մեկը շեղվի ճշմարտության ճանապարհից, իսկ մեկ ուրիշը նրան հետ բերի, դուք իմանա, որ ով մեղավորին իր մոլորության ճանապարհից հետ է բերում, կպետքի նրա ուղին մահվանից և կծածվի մեղքերի մի ամբողջ բազմություն։ Ալելույա, ալելույա, դու առության դտացի Սիվերասիոնի ժամանակ դտալով նորահասյա, ալելույա, ալելույա, Բարձի մորոց էին իսկայլի, բարձ երիսեին պարկարին,
Oh,